Այսօր դիտեք. Քաղցկեղի ամենատարածված տեսակներից մեկի, հաստ և ուղիղ աղիների նորագոյացությունների բուժման ժամանակակից մեթոդները կներկայացնեն լապարոսկոպիկ վիրաբույժ օնկոպրակտոլոգը։ Այսօր մենք անդրադառնալու ենք ամենատարածված քաղցկեղներից մեկին։ Մենք խոսելու ենք հաստ աղու և ուղիղ աղու քաղցկեղից։ Փորձելու ենք հասկանալ իրականում այս հիվանդությունը ինչպիսի ախտանշաններ է ունենում, ինչպես կարելի է այն վաղ հայտնաբերել և ամենակարևորը, ինչպես կարելի է բուժել։ Հենց բուժել, ոչ թե երկարացնել հիվանդի կյանքը, ոչ թե քչացնել տառապանքները, այլ բուժել։ Սկսենք տեսանյութից, հետո արդեն կհրավիրենք մեր մասնագետին։ Հաստ և ուղիղ աղիների քաղցկեղ։ Չարորակ բոլոր նորագոյացությունների մեջ քաղցկեղի այդ տեսակը ըստ տարածվածության Ամերիկայի Միացյալ Նահանգներում 3-րդն է, իսկ դրանից մահվան պատճառների մեջ 2-րդն է կանանց ու տղամարդկանց շրջանում միասին վերցրած։ Աշխարհի բոլոր դեպքերի 60%-ը տարածված են զարգացած երկրներում, 90%-ը հանդիպում է 50 և բարձր տարիքի անձանց շրջանում։ Եթե այս տեղակայման քաղցկեղը շուտ հայտնաբերվի, մահերի մեծ մասը կարելի է կանխել։ Հայտնաբերման եղանակներն են ռենտգենաբանական հետազոտություն, կոլոնոսկոպիա, համակարգչային շերտագրություն, ուլտրաձայնային հետազոտություն մետաստազների հայտնաբերման համար։ Կա վաղ հայտնաբերման մեկ այլ եղանակ եւս՝ կղանքի նմուշում քաղցկեղի առաջացման հետ կապված գենետիկ փոփոխությունների հայտնաբերումը։ Մասնագետները հիշեցնում են, որ քաղցկեղի այս տեսակի դեպքում եւս պայքարի լավագույն ձևը բարբերաբար հետազոտություններն ու վաղ հայտնաբերումն է, ինչին աջորդում են բուժման ճիշտ մեխանիզմի կամ վիրահատական մեթոդի ընտրությունը։ Իմ ծրուցակից է լապարասկոպիկ վիրաբույժ օնկոպրակտոլոգ Լևոն Գրիգորյանն է, ողջույն։ Եկեք սկսենք ախտանշաններից։ Տեսեք, այ օնկոլոգիայով զբաղվող որպես մարդ ես ասում եմ, այ պետք է հիվանդը գնա ամեն տարի հանցնի պապ տեստ, հա, կինը, պետք է գնալ մամոգրաֆիկ հետազոտության։ Հիմա մենք խոսում ենք աղիների քաղցկեղից, չկան նշաններ համարյա, թե հիվանդները հիմնականում գլխի չեն ընկնում, որ ունեն այսպիսի խնդիր և ինչ հետազոտություններ ընդհանրապես կան, որոնք հնարավոր է անցկացնել։ Նախ ասեմ, որ այո, ցավոք սրտի դեռ վաղաժամ բժշկին դիմելու կուլտուրան դեռ այդքան զարգացած չէ, բայց կարծում եմ հաղորդման և եթերի նպատակը նաև այն է, որպեսզի մեր հանդիսատեսը, հեռուստադիտողը ավելի հստակ փորձի հասկանա և ինքն իր համար գոնե գնահատի այն, ինչ որ իր մոտ ունի։ Գիտեք, եթե մենք դեկուս մեկ պացիենտ, այո, մենք այսօր գտնենք, որ մեր հաղորդումը տեսավ, կասկածեց, որ իր մոտ կա այս հիվանդությունը և վաղ էտապում եկավ ու բուժվեց, ես հանձամբ կարծում եմ, որ շատ գոհ կլինեմ և մեր ամբողջ թիմը, կարծում եմ մենք մեր գործն արած կլինենք, միանշանակ։ Հիմա եկեք ուշադրությամբ փորձենք հասկանալ, որոնք են նշանները։ Հաստ աղու կոլորեկտալ քաղցկեղը ինքը նշաններ տալիս է ցավոք սրտի շատ ավելի ուշ, և մենք բոլորս պետք է առավել ուշադրի լինենք և գնահատենք մեր առողջական վիճակը։ Դա համար առաջինը դա փորկապությունն է, նաև փորլուծությունների ձևով, առանց որևէ պատճառի, առանց ինչ-որ պայմանի մարդկանց մոտ առաջանում են բավականին արտահայտված հոգնածություն, արյունային արտադրություն կաղանքային զանգվածներում, կաղանքային զանգվածների տեսքի, բնույթի փոփոխություն, հատկապես դրանց նեղացման ձևով, արտահայտված թուլություն, կարող են լինել ցավեր, վկնացության զգացում, փքվածություն որովայնում։ Բոլոր այս ախտանիշները, իհարկե, սրանց առկայությունը միանշանակ չի նշանակում, որ մենք ունենք քաղցկեղ, բայց սա ահազանգ պետք է լինի, որպեսզի անհատը դիմի բժշկի, դիմի իր տեղամասային պոլիկլինիկա։ Կան մարդիկ, որոնք գտնվում են ռիսկի խմբերի մեջ։ Միանշանակ, եթե մենք խոսում ենք կոլորեկտալ քաղցկեղի մասին, այստեղ պետք է հասկանանք, որ գոյություն ունեն աշխարհում այսօր սկրինինգային ծրագրեր, և այս սկրինինգային ծրագրերը հենց բաժանված են ըստ ռիսկի խմբերի։ Բոլոր այն անհատները, որոնք չեն գտնվում որևէ ռիսկի խմբում, այս անհատների մոտ նշված ախտանիշների հայտ գալուն պես նրանք պարտավոր են դիմել բժշկի, բայց կան անհատներ, եթե փորձենք հիմա նշենք այդ ռիսկի խմբերը, օրինակ անհատներ, ում ընտանիքում կան կոլորեկտալ քաղցկեղի դեպքեր, անհատներ, որոնց ընտանիքում կան հիվանդներ, որոնք ունեն որոշակի գենային մուտացիաներ, անհատներ, որոնց ընտանիքում կան հաստ աղու, ուղիղ աղու բորբոքային հիվանդություններով մարդիկ, դա մասնավորապես ոչ սպեսիֆիկ խոցային կոլիտն է, կրոնի հիվանդությունն է, եթե որտեղ։ Այսինքն, եթե ընտանիքում կա կոլիտ, կա նաև ռիսկ քաղցկեղի։ Չասենք այսպես կոլիտ, որովհետև ազգաբնակության մի զգալի մասը կխառնվի, այլ չէ, դրանք ոչ սպեսիֆիկ բորբոքային հիվանդություններ, մասնավորապես ոչ սպեսիֆիկ խոցային կոլիտը և կրոնի հիվանդությունը։ Ինչ կասեք պոլիպների մասին։ Այո, մարդիկ, ում կյանքում հայտնաբերվել են պոլիպներ, և պետք է նշենք, որ մարդիկ, ովքեր այս կամ այն քաղցկեղի կապակցությամբ ստացել են ճառագայթային թերապիա որովայնի կամ կոնքի խորոչի օրգանների վրա,
սրանք արդեն գտնվում են ռիսկի խմբերում։ Լավ, մենք եթե մոտավորապես հասկացանք, թե ովքեր են ռիսկի խմբում, նախ առաջ եկեք հասկանանք, ինչպես է դրվում ախտորոշումը, ինչպես ենք դիագնոզում։ Այ եկավ պացիենտը, տարբերակ ունի ձեր ասած գանգատներից որևէ մեկը կամ տարբերակ, որ ընտանիքում կա նման խնդիր։ Ինչ ենք անում։ Տեսեք, եթե ուղղակի մարդու ինքնագիտակցությունը այնպեսին է, որ նա դիմել է սկրինինգային ծրագրի, այստեղ պետք է բաժանել երկու սկրինինգային հիմնական խմբերի։ Դա քաղաքի հետազոտության վրա հիմնված տեստերն են, որոնց արդյունքում խիստ գայուն տեստերի կիրառման պարագայում քաղաքում հայտնաբերվում են սպეციფიկ ԴՆԹ-ներ, որը տալիս է մեզ նախնական եզրակացության հնարավորություն, եթե դա դրական է, պետք է խորացնել հետազոտությունը, եթե բացասական է, պետք է 1 տարի, 2 տարի, այսինքն նկատի ունեմ բաց թողնելու տարբերակ չունենք, եթե խնդիրը կա ու եկավ պացիենտը հետազոտվելու։ Ես խոսեցի սկրինինգի մասով, եթե խնդիրը կա, այնուամենայնիվ պացիենտը դիմում է, իմ խորհուրդը միշտ վիզուալ մեթոդների կիրառումն է, որոնք են դրանք կոլոնոսկոպիան է, որպես ոսկե ստանդարտ կոլորեկտալ պաթոլոգիայի ախտորոշման մեջ, երկրորդը դա կատե կոլոնոգրաֆիան է, որը կոնտակտային մեթոդ չէ, համբյուտրային տոմոգրաֆիայի միջոցով ստանում ենք աղու լուսանցքի պատկերը, եւ երրորդ մեթոդը, այսպես կոչված ճկուն սիգմոիդոսկոպիան է։ Այս մեթոդներից ցանկացած մեկի կիրառման դեպքում, եթե դա կոլոնոսկոպիա չէ, եթե մենք կիրառում ենք եւ ախտորոշում ենք ինչ որ, գտնում ենք ինչ որ կասկածելի օջախ, միևնույնն է, պացիենտը պարտավոր է անցնել կոլոնոսկոպիա, որի արդյունքում, այո, առարկայորեն մենք գտնում ենք, վերցնում ենք հյուսվածքաբանական հետազոտության համար նմուշ եւ դնում ենք վերջնական ախտորոշումը։ Եթե հաստատեցինք, որ մարդը ունի քաղցկեղ, առաջին բանը, այ ինչպես եք դուք հիվանդին դա ասում։ Իհարկե միշտ փորձում ենք դա ավելի զգուշանել։ Միշտ փորձում ենք հիվանդի մոտ չվերցնել այն հույսը, որ կա առողջացման տեղ։ Բայց պետք է նշեմ, որ այո, առողջացման տեղ միշտ կա, եւ ինչքան շուտ ենք մենք վաղ ենք ախտորոշում, ինչքան վաղ ստադիայում փուլում ենք մենք ախտորոշում, այնքան այդ առողջացման հավանականությունը իհարկե բարձրանում է։ Ինչ ենք անում, իհարկե կախված նրանից, թե կլինիկական որ փուլում է գտնվում հիվանդությունը, հիվանդին սկսում ենք առաջարկել բուժման այս կամ այն տակտիկան։ Պետք է նշեմ, որ կոլորեկտալ քաղցկեղի բուժման հիմնական մեթոդը այնուամենայնիվ մնում է վիրահատական մեթոդը։ Իհարկե մենք այսօր բավականին հաջողված ճառագայթային թերապիա ունենք, բավականին հաջողված քիմիոթերապիա ունենք, բայց այս մեթոդները այնուամենայնիվ մնում են հավելյալ մեթոդներ։ Մոտապես կտրվածքը ինչպեսին է լինում, ինչ չափսը։ Եթե խոսքը գնում է բաց վիրահատության մասին, ապա adekvat ծավալ ապահովելու համար պրակտիկորեն որովայն վերից վար պետք է բացել։ Այսինքն պատկերացրեք, եթե մենք գնում ենք բաց վիրահատության, ասես գալիս ենք պորտը շտացում, ինչև ուր։ Ինչև վեր։ Ինչև այսքան։ Որովհետև անհրաժեշտ լիմֆոդիսեկցիա կատարելու համար անոթի ցակման շրջանը բավականին վեր է գտնվում։ Դաժան կտրված կստացվեց։ Այո։ Ինչ եք առաջարկում դուք։ Ալտերնատիվ տարբերակ, իհարկե դա լապարասկոպիկ վիրաբուժությունն է, որի ժամանակ այս կտրվածքը չի իրականացվում, իրականացվում է մինչև 1-1.5 սանտիմետր։ Շատ կտրեցիք, իրականում այստեղ արդեն հիվանդի վրա այսպես չեք կտրում։ Դե մասշտաբները տարբեր են ուղղակի։ Մոտ 3 կախված իհարկե տեղակայման վայրից, հա, որ հատվածի ուռուցքի կապակցությամբ է կատարվում վիրահատությունը, 3-4 անհրաժեշտության դեպքում 5 փոքր 5 մմ-ից 1 սմ մեծության կտրվածքներ, որոնց միջոցով տեղադրված գործիքների օգնությամբ իրականացվում է վիրաբուժական գործողությունը։ Ճիշտ ընտրված հիվանդի վրա իրականացնելու պայմաններում ունի բազմաթիվ առավելություններ եւ ապահովում է հիվանդների վաղաժամ ապաքինում, անցավ հետվիրահատական շրջան, փոքր քիչ հետվիրահատական վերքային բարդություններ, ճողովածքային բարդություններ, իհարկե քիչ քանակությամբ մահճակալ օրերի անցկացում հիվանդանոցում եւ վաղաժամ վերադարձ առօրյա գործունեությանը։ Իհարկե բարդ է, բայց դրա համար կարծում եմ մենք բոլորս անցնում ենք համապատասխան տրեյնինգներ, մասնակցում ենք բազում կոնֆերանսների եւ ձեռք ենք բերում հմտություններ եւ գիտելիքներ։ Եվ կարող ենք ցույց տալ արդյունքներից մեկը, առաջինը ուզում եմ մեր տեսանյութի հերոսին շնորհակալություն հայտնել, իսկ հետո արդեն բոլորս իրար հետ դիտենք։ Անցած տարի ինձ վատ էի զգում եւ հիմնականում ստամոքսից հատվածում էր ցավերը, ինձ թվում էր, թե ստամոքսս խնդիրներ ունի։ Եվ ես սկսեցի ստամոքսի բուժում։ Նիհարեցի մոտ 20 կիլո,
Եվ հիմնականում ցավերը սկսվում էին ուտելուց հետո։ Սկսեցի քիչ ուտել, արդեն սկսեց սրտխառնոց եւ վատ զգացողություն կերակրի հանդեպ։ Շատ պատահական իմացա, որ աղիների խնդիր ունեմ։ Հասանք նրան, որ պետք է վիրահատվեի եւ շատ վատ վիճակում էի հայտնվել։ Եղբայրս ուղորդեց ինձ Սլավմետ բժշկական կենտրոն, շատ որակյալ մասնագետի մոտ, Լևոն Նիկիտիչի։ Կաթե արեցին ավելի ստույգ որոշելու համար, թե որտեղ է իմ նոյագույացությունը։ Լևոն Նիկիտիչը ինձ վիրահատեց եւ ինձ երկրորդ կյանք տվեց։ Իմ շրջապատում ովքեր նմանատիպ կամ մոտ ցավեր են ունենում, ես ոչ թե ուղորդում եմ, այլ հենց իմ ձեռքով տանում եմ բժշկի մոտ։ Եվ դա ինձ դաս եղավ, որ պետք է շատ շուտ արձագանքենք մեր ցավերին, եթե բժշկի ասելով ես մի քանի ամիս, մի քանի նույնիսկ ավելի երկար ժամանակ շուտ դիմեի բժշկի, միանշանակ ավելի թեթև վիճակ հայտնվեի։ Չի կարելի զսպել ցավերը, որովհետև աղիների խնդիրը այն խնդիրն է, որ մեկ օր առաջ պետք է դիմես մասնագետի, որպեսզի ճիշտ ախտորոշում եւ ճիշտ լուծում ստանաս։ Գրիգորյան, պացիենտի կամ նախկին պացիենտի համենայն դեպս դեմքից չես ասի, թե քաղցկեղ, ծանր պատմություն, իրական ինչքան է անցել բուժումից։ Եթե չեմ սխալվում, մոտ 1.5 տարի է արդեն անցել բուժումից։ Փառք Աստծո, որ պացիենտը բավականին լավ տեսք ունի, պրակտիկորեն առողջացած է, իհարկե նա գտնվում է հսկողության տակ, թե մեր, թե օնկոլոգների անհրաժեշտության դեպքում ստանում է իր թերապիաները, բայց պետք է ասեմ, որ եթե հետ ենք գնում եւ հիշում ենք պացիենտի տեսքը այն ժամանակ, ընկճվածությունը, այժմ թե խոսքը, թե տեսքը շատ ավելի իհարկելի է։ Իրական առողջ մարդու խոսքի տեսքը։ Լապարասկոպիայի համար քաշը հակացուցում է, թե հակառակը ցուցում։ Պրակտիկորեն հակացուցում չէ, ոչ։ Լապարասկոպիայի համար քաշը այստեղ հակացուցում չէ, ընդհակառակը ավելի կարելի է դասել ցուցումների շարքին, որովհետև գեր մարդկանց մոտ մեծ կտրվածքներն իրենք ավելի հղի են մարդանալու հավանականությամբ։ Այդ պատկերացեք, մարդը 100 կիլոգրամ կամ ավել քաշ ունի, ու դուք ստիպված եք լինում այսպես մեծ կտրվածք։ Հիմա պատկերացեք, թե վերքը ինչքան ժամանակ է լավանալու։ Իհարկե, ինչքան բարդություններ կարող ենք ունենալ։ Ու պատկերացրեք 4 փոքրիկ անցք 1 սանտիմետրից 1 սանտիմետր, անգամ վիրակապի անհրաժեշտություն շատ ճիշտ է։ Մեծ հաշվով, այո, այդ վերքերը հաջորդ օրվանից բաց են մնում եւ պրակտիկորեն մենք չենք էլ վիրակապում։ Ովքեր տալ են վիրահատություններ, բաց վիրահատություններ, ձեզ այն շատ շատերը ստիպված են եղել հետո ամիսներով այսպիսի գոտիներ կրկնել, նրանք տարբեր մոդիֆիկացիաներ են լապարասկոպիկ վիրահատության դեպքում։ Չի կար նման գոտիներ կրելու։ Մենք գոտիներ չունենք։ Տեղորայքի վիրակապության միջոցների ժամանակի կորուստ, ի դեպ ասեմ, շատ հաճախ մենք չէ որ պետք է մոտ 3 շաբաթ հետո սկսենք քիմիոթերապիան, իսկ եթե վերքը չի լավացել, եթե մենք ունենք վերքի հետ կապված խնդիրներ, ստիպված է քիմիոթերապիան հետաձգվում է։ Ինչ կապ ունեն այստեղ բոթասները։ Մենք հենց առաջին իսկ օրը փորձում ենք հիվանդներին ոտքի հանել եւ քայլեցնել։ Եվ վաղաժամ ակտիվացումը, այն ինչ որ ապահովում է լապարասկոպիկ վիրաբուժությունը, այն ինչ որ թույլ են տալիս իրականացնել այդ փոքրիկ վերքերի պարագայում, փոքր տրավմայի պարագայում, իհարկե շատ դժվար է հասնել մեծ կտրվածքներից հետո։ Պատկերացրեք այսպես ծայրից ծայր կտրվածք, ու ձեզ նույն օրը ասեմ վերկացեք քայլեք։ Հաստատ չեք քայլի։ Ես կուզենայի նաև նշել, որ իհարկե ոչ ոք դասական վիրաբուժությունը չի հերքում եւ միշտ պետք է բոլոր հիվանդներն էլ իմանան, որ անհրաժեշտության դեպքում վիրաբույժը պետք է պատրաստ լինի լապարասկոպիկ մեթոդից անցնելու կտրվածքով մեթոդին։ Երբ մենք խոսում ենք աղիների վիրաբուժությունից, շատ-շատերը անմիջապես պատկերացնում են ամենատհաճ երևույթներից մեկը, այդ ստոմաներ ասած, այսինքն երբ կարծում եմ գիտեք, տեսել եք, գուցե նաև ձեր հարազատների շրջանում եղել է, երբ պատկերացնում են, որ ուռուցքը հեռացրեցին, աղիքը հանեցին դեպի դուրս։ Լապարասկոպիայի ժամանակ
դա կամ բաց վիրատության կամ ընդհանրապես դա իրականում է իրականում լապարոսկոպիկ պատման է թե կարող ենք ոչ բաց ոչ լապարոսկոպիկ վիրատության ժամանակ դա պարտադիր պայման չէ եւ դա կատարվում է խիստ ցուցումներով այսինքն եթե մենք ունենք ցուցում ժամանակավոր կամ մշտական ստոմա դուրս բերելու դա կատարվում է թե լապարոսկոպիկ մեթոդի կիրառմամբ թե բաց մեթոդի կիրառմամբ այստեղ մեթոդը վիրահատության տեխնիկական այդ խնդիրը որից է ձևով չի անդրադառնում ստոմայի դուրս բերման կամ դուրս չբերման լապարոսկոպիայի ժամանակ մենք շատ հեշտությամբ իհարկե համապատասխան գործիքակազմի կիրառմամբ իրականացնում ենք հեռացված աղիքի ծայրերի միացում այո դա կարելի է կատարել ներորովայնային արտաորովայնային այստեղ տեխնիկական հարցեր են բայց վիրահատության էությունը եւ բնույթը մեծ հաշվով չի փոխվում այլ փոխվում է ընդհանրապես տրավմայի մեծությունը որը լապարոսկոպիան կարծում եմ ապահովում է փայլուն կերպով եւ ես միշտ ասում եմ եթե անհրաժեշտություն կա կտրվածքը միշտ կա ու կա բայց նաեւ պետք է նշել որ եթե շատ մեծ տարածված խնդիրներ են որոնք հնարավոր չի իրականացնել լապարոսկոպիկ այդ նուրբ գործիքակազմի կիրառմամբ իհարկե կտրվածքը միշտ պետք է անել չէ ես նկատի ունեի այ վիզուալիզացիայի հարցը երբ ասում են այ բացենք որ ամեն ինչ տեսնենք ինչ վերաբերում է վիզուալիզացիային պետք է իհարկե մեր հեռուստադիտողը իմանա որ այն տեսողական այն խորությունը եւ պատկերի այո հնարավորությունը ինչ ապահովում է այսօր ժամանակակից լապարոսկոպիկ տեխնիկան գործիքակազմը իհարկե անգամ սովորական աչքով դա ամենամոտ տարածությունից եթե գլուխը փորձի բժիշկը մոտեցնել եւ դիտել իհարկե դա հնարավոր չէ մենք տեսնում ենք մեծացված պատկեր մենք տեսնում ենք շատ ավելի խորը պատկեր մեծ էկրանի վրա եւ գործիքների այդ նուրբ գործիքների կիրառումը հնարավորություն են տալիս շատ ավելի ճշգրիտ իրականացնել նույն լիմֆոդիսեկցիան եւ միևնույն ժամանակ ապահովել շատ փոքր տրավմացիզմ հայաստանում չգիտես ինչու ստացվել է այնպես որ կոլորեկտալ քաղցկեղը տարիներ ի վեր համարվել է բաց վիրահատական միջամտություն պահանջող հիվանդություն ես ուզում եի ցույց տալ որ Հայաստանում այսօր մենք ունենք շատ լավ մասնագետներ մենք ունենք հրաշալի վերաբույժ որը տիրապետում է բացարձակ այս ամեն ինչին եւ հանգիստ կարող է նման խնդիրների պարագայում վիրահատությունները անել լապարոսկոպիկ այս բացելու դարը գնալով ավելի ու ավելի անցնում է եւ մեր մոտ ավելի ու ավելի շատ հնարավորություններ են ստեղծվում հիվանդին փոքրիկ անցքերի օգնությամբ կատարել մեծ վիրահատություններ սրանք իսկապես մեծ ծանր վիրահատություններ են բայց հմուտ ձեռքերում սրանք արվում են արագ եւ ամենակարևորը հիվանդի համար անվնաս Ուզում եմ նաև հիշեցնել մեր հեռուստատիտողներին, որ եթե ձեզ մոտ մնացին հարցեր, ապա վիրաբույժ Լևոն Գրիգորյանը լինելու է այս ուրբաթ ժամը 20:00-ին մեր Facebook-յան ուղիղ եթերի հյուրը, այնպես որ կարող եք հենց հիմա արդեն գրել live bar-ը եւ ուղարկել ձեր հարցը մեր բժշկին, մեր Facebook-յան էջի օգնությամբ, կարող եք ընդամենը մասնակցել, դիտել, կարող եք նաև հենց ուղիղ եթերի ընթացքում ձեր հարցերը, ձեզ ուզող բոլոր հարցերը ուղղել մեր բժշկին եւ ստանալ դրանց պատասխանները։ Եվ ես մեկ անգամ շնորհակալություն, իսկ դուք շարունակեք դիտել մեր հաղորդումը։